Այսօր, մարտի 3-ին, ծնվել է Արամ Ասատրյանը։ 1953 թվականի մարտի 3-ին Երևանում ծնվեց մարդ, ով դարձավ հայկական քաղաքային երգի ամենահայտնի ու սիրված ձայներից մեկը։ Արամ Ասատրյանը երգեց ժողովրդի լեզվով, սիրո, ցավի, բաժանման ու կարոտի մասին։ Նրա երգերը հնչեցին հարսանիքներում, բակերում, մեքենաների մեջ ու աշխարհի տարբեր քաղաքներում, որտեղ ապրում էին հայեր։ Նա ստեղծագործեց ավելի քան հարյուրավոր երգեր, որոնք արագ դարձան հիթեր։ Նրա ձայնը առանձնանում էր ջերմությամբ, անմիջականությամբ և անկեղծությամբ։ Նա երգում էր այնպես, ինչպես պատմում էր սեփական կյանքը։ Նրա «Դյարը», «Բալես», «Սիրուն աղջիկ» և բազմաթիվ այլ երգեր դարձան սերունդների ուղեկից։ Արամ Ասատրյանը մահացավ 2006 թվականին, բայց նրա ձայնը մինչ այսօր շարունակում է ապրել հայկական սրտերում։ Նա ապացուցեց մեկ բան. երբ երգը գալիս է սրտից, այն դառնում է ժողովրդի սեփականը։ Ամեն օր մի կտոր հիշողություն։